դիմակ են, դեղին ու շեկ են, և սև են մարդիկ, բայց լոգ մի գույն է պետք մարդկությանը, կապույտ, պարզ երկինք։ Բոնժուր շեղ մետրես, էլ ես են վիտե, բոնժուր ատու, կոնվուսավել է վեն մարս, էլ աժուրնե ինտերնասյոնալ դել ավրանքովոնի, լալանք վրանսես, լապե, էլ ադեմոկրասի, լդուա դելոմ, լա դիվերսիտե, լենգիստիկ էկյուլտորել, տելսոն լվելոր, քիֆեդեր, լեզետան մամբրը է օբսերվատյոր դել օրգանիզասյոն ինտերնասյոնալ դել ավրանքովոնի։ Դան տուլը պեի վրանքովոն, ոն սելեպրը սետ վետ։ Դան լեկյավրը դսետ սեզոն դել ավրանքովոնի, ան Արմենի սոնտ օրգանիզե բոկու դը մանիվեստասյոն, նոտ հվետ, էտ ընդեզ սեզ էվելմանց։ Ողջույն սիրելի ուսուցիչներ և հյուրեր, բարև բոլորին։ Ինչպես գիտենք, մարտի 20-ը ֆրանկոֆոնիայի միջազգային օրն է։ Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության հիմնական գործողությունների առանցքն է հանդիսանում ֆրանսերենի լեզվամշակութային բազմազանության առաջխաղացումը, ժողովրդավարությունը, հակամարտության կանխարգելումը և, որ ամենակարևորն է, խաղաղության ապահովումը։ Ամեն տարի Հայաստանում նույնպես կազմակերպվում են ֆրանկոֆոնիային նվիրված բազմաթիվ միջոցառումներ, որոնցից մեկն է մեր այս փոքրիկ ցերեկույթը։ Sur mes cahiers d'écolière, sur mon pupitre et les arbres, sur le sable, sur la neige, j'écris ton nom. Sur la jungle et le désert, sur les nids, sur les jumelles, sur l'écho de mon enfance, j'écris ton nom. Sur les images dorées, sur les armes des guerriers, sur le couronne des rois, j'écris ton nom. Sur les merveilles de nuit, sur le pain blanc de journée, sur les saisons fiancées, j'écris ton nom. Sur les champs, sur l'horizon, sur les ailes des oiseaux et sur les moulins des ombres, j'écris ton nom. Sur les vitres des surprises, sur la lèvre attentive, pleine de silence, j'écris ton nom. Sur toutes les pages lues, sur toutes les pages blanches, pierre sans papier au centre, j'écris ton nom. Et pour le pouvoir de mots, je recommence ma vie. Je suis né pour te connaître, pour te nommer. La paix. Խաղաղություն ամենքին և ամենում, այդ ենք միայն մենք աշխարհին ամենում, խաղաղություն, որ խաղը քաղցրանա, որ նորատուն կայգին տա բերք ու բարիք, խաղաղություն, որ աչիկներն իր բանա, դաշտում մի տուղդ, օրորոցում մի բալիկ, մի ծով ցոր են գարնանային արտի մեջ, անգիր մի երկ բանաստեղծի սրտի մեջ, մի երեքնուկ բացատի մեջ անտարի, անխոս մի սեր սրտի խորքում պատանի, խաղաղություն ամենքին և ամենուր, մեզ հետ նույնը բնությունն եք ամենում, խաղաղություն, որ տատիկները բոլոր, երկեն իրենց թորնիկներին մեղ մորոր, որ մայրերը և արտերը սոսվորեն, որ դաշտ ու ձոր հասնություն վարձորեն, որ բանվորը գոհանա իր վաստակով, շինարարը երկինք ելն իր աստակով, սերմնացանը ափն իր խփի ու բանա, այգեգործը դեռ չխմած արփենա, խաղաղություն ամենուրեք ամենքին, այդ է ուզում ամեն մարդ ու ամենքին։ Dans les heures de mon père,
monde qui a besoin de paix. Ce sont les hommes. Lorsque les gens seront en paix, le monde sera en paix. En chacun de nous se trouve un univers où l'homme peut trouver la paix. La paix se manifeste quand le cœur ne connaît plus la dualité, quand la lutte intérieure a été résolue. Il n'y a jamais eu de bonne guerre ni de mauvaise paix. Աշխարհում չկա ոչ բաց խաղաղություն եւ ոչ լավ պատերազմ։ Թող խաղաղության կրակները միշտ վառվեն մարդկանց սրտերում։ Թող ջնջեն ատելության հետքերը մարդկանց սրտերից, որպեսզի մարդիկ միշտ ապրեն խաղաղությամբ ու համերաշխությամբ։ Խաղաղությունն է խնդրում աշխարհի բոլոր մանուկները։ La paix brille dans les yeux, la paix est un bonheur qui règne dans le cours, la paix détruit la guerre.
թռիլու միշտ խաղաղության բարի լուրավ է դիր, սեր և խաղաղությունը, ահա թե ինչ է պետք ողջ մարդկությանը։
Ռուսիա հայ երկիր անձնավորի երկը, որ, չգիտեմ, բոլորիս հուզմունք վաճառեց։ Սիրելի ծնողներ, ուսուցիչներ, աշակերտներ, ահա եւ ձեր դատին ներկայացվեց ֆրանկոֆոնիայի մեկամսյակի նվիրված միջոցառումը, որը կրում է խաղաղություն համայն աշխարհի խորագիրը։ Խաղաղություն, որը երևի ամենաշատը մեր ազգին է պետք, մեր հայ զինվորներին, որոնք այս պահին պահպանում են մեր երկրի սահմանները։ Ինձ չէ, որ մեր աշակերտները գույնս գույն շապիկներով են, որովհետև ինչպես տեսնում եք, ֆրանկոֆոնիայի նշանը հնգագույն է, եւ մենք փորձեցինք մեր դպրոցի այսպես նշանի հետ համադրել, խորհրդանշան ստանալ մեր դպրոցի եւ ֆրանկոֆոնիայի։ Շատ հուզված եմ, 3 տարի ինչ դպրոցում դասավանդվում է ֆրանսերեն լեզուն, ահագին հաջողության ենք հասել, ինչպես նկատեցիք, հղկելու բաներ էլի կան, որովհետև շատ դժվար է ռուսերեն, անգլերեն եւ նաեւ դրան զուգահեռ ֆրանսերեն լեզու սովորել։ Շատ քնքուշ, նուրբ եւ ականջ շոյող լեզու է, կարծում եմ մեր ուսուցիչներին հաջողվել է երեխաների մոտ շփումներ անել եւ տեղը տեղին ներկայացրեցին իրենք այս միջոցառումը։ Չգիտեմ, երկերի ընտրությունն էլ էր լավ, դժվար է, դժվար է, ճաշակով է, միջոցառման բեռնարդին համահունչ չեն բոլոր երկերը։ Հասկացանք, որ խաղաղությունը իսկապես համայն աշխարհին է պետք։ Շնորհակալ ենք ձեզ, մի քիչ եղանակը հանգամանք ունեցավ, մեր փոքրիկները սառեցին դուք էլ հետները, բայց վերջ չէ, այնքան տպավորի չէ, որ կարծում եմ բոլորս ջերմացանք։ Շնորհակալություն։ Հրաշքեր, իսկապես խաղաղությամբ ներշնչվեցին։ Շնորհակալություն։ Մարիամ, Հովանեսյան Մարիամ։ Ուզեմ մի հատ լավ, հավեսով Ապրեք, շնորհակալություն։